kim verso l'amor, men cas me cin caccio ca te cam amor, ca sciamu dem de te dar san calza san, pasate cin carza, toga ser pasa. Men ches la vaca l'amor en caia san, men so la mar un timor en caia san, iar tu me ver hasta te cam bilgeri, Ich kann ein Wort des Mannes in die Masin. Ich geb la Vata, la Vore, in Kajastan. Denk so la Vau, die Vore, in Kajastan. Oh, cool, Vatani, in Klappai. Oh, cool, Vatani, in Klappai. Ich kann ein Wort des Mannes in die Masin. Arzile, in Kotschmit, Rich, die Surtscher. Ոչմի գնդակ պետք է որ ձեզ չդիպ չեր, Արյուն թապվեց բանակ դարձալ կանդվեցիք, Երկիրը մեր անկախ հզոր բայցիք։ Մենք երկրավան կալավոր ենք Հայաստան, Մենք զորավար ու զինվոր ենք Հայաստան, Երկում է մեր հաստատական բինգերի, Իշկան են որ դժվար լինի դիմացի, Մենք երկրապատ կամավոր ենք Հայաստան, Մենք զորավար ու զինվոր ենք Հայաստան, Երկում է մեր հաստատական ինդեղի, Իշկան են որ դժվար լինի դիմացի, Իշկան են որ դժվար լինի դիմացի, 2017 թվականի նոյեմբերի 8-ի հրամանով հիմք ընդունելով Եկապա կամավորականների միության կառավարության 9-րդ հոդվածի 14-րդ կետը հրամայում եմ Սույն թվականի նոյեմբերի 8-ի Հայաստանի Հանրապետության Եկապա կամավորականների միության Վահես Ձորի մարզային խորհրդի նախագահ Հարո Սիմոնի Ավետարանին ազատել աշխատանքից Հայաստանի Հանրապետության Եկապա կամավորականների միության վարչության նախագահ Սասուր Միքայելյանին Բարձան նախագահի մեկ այլ հրամանով 2019 թվականի նոյեմբերի 12-ին հիմք ընդունելով Եկապա կամավորականների միության կառավարության 9-ի 14-րդ կետը հրամայում եմ Հայաստանի Հանրապետության Եկապա կամավորականների միության Վահես Ձորի մարզային խորհրդի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել Թարո Սիմոնի Ավետարանին Հայաստանի Հանրապետության Եկապա կամավորականների միության վարչության նախագահ Սասուր Միքայելյանին Շնորհավորում պարոն Ավետարան Ես խնամում եմ բոլորի տարաշտակության։ Ուրոս ենք ալպեր վրանտերում ենք ենք էգարի դենք ենք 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 ստարտորիք ենք։ Վիզուլ ուղության տարվեր ուղությունելով, ես խնամում եմ բոլորի տարաշտակությունք, գեցինք դուպտեր Եթե փորձենք հարցակը շրջում ենք հայոց պատմության վերջի հիճը։ Դուք ձեր խիզախության, ձեր բազկի ուժով նորի ջեր տգիք հայոց պատմության։ Հատորներու վիջեր տրկեր տրիք, որպիսի մեր ապակա սիմունդը խաղաղ պայմաներում տաստված որ ընտերցի, որ հասկանա ինչ հայրինի, ինչ հապետիություն, Ուրեմն խաղացել եմ իստեղեկի, եմ կարված տեղեկի պողոտքի, նահումուսի տասը կողոր հետ։ Եվ իս տարների ընթացքում, իսպես միշտ ասում եմ, դասավիկներ դարել են հերոս, հերոսներ դարել են դասավիկ Սեվ առակում ծրակերպում արձացած միատ աժան պարնապետական կանությանց եվ որը, որը ճաշում ես ընկատանժում երկրապաներ ես, մեր ազատամարդիկան ես, մենք ուչում ենք համախանած։ Ձեզ չեմ եք է վարձանակակատարը, որ Ես տիտքոսն էլ չեմ ուղում, ես չգիտեմ չեմ եմ տեղ, կարը պասկան ու անամ, ես տեղ մենք համախով ենք,
Եվ նախկինները նորերը նման հասկացողություն դուրս են գալիստել։ Ու քանթրած, նա մեր բամբակն ասում, պարաշուտը դիտի։ Թողեք, ոչ մեկս ոչ մեկից նեղացած չի։ Ես որ ամեն մեզտան նստած մարդը դու ես, բոլորը ձեր դրապան։ Մենք էլ ու շոմ մտալ, մենք սում տեսավ, դժվարդին ասավ, իշում ենք ակրանդր ուղացին բազարում ուջանը, ուշտատալ թվատալ են, բայս կար համախավալություն, կար համատ կնացին կողաքում։ Եվ եսօր ամեն ինչով անդերծեն դժվարին ուրերին, որ մենք իմացել ենք, կարողացել ենք կյանքի արյան դրով, այս զոված եղբայրների, աղան պարով, որ եսօր չկան, ես միշտ ասել ենք, մենք մեր զոված եղբայրների կենքանում ուզնել ենք։ Եվ որ աշմենի ֆիդայի մարդ պետք է աշկերա ազգային գաղափարախոսություն, եւ որ աշմենի ֆիդայի ազգային մարդ պետք է աշկերա, եւ որ աշմենի ֆիդայի նա պետք է լինի շինարար, բանաստեղծ, գրող, մենք այդպեսի պատկեր պետք է դերկենք եւ կասենք հանրությանը, ես չեմ ասում առաքին չէ, հիմա այսպիսի մտահղացումներ կա, այսպիսի բաներ կա, որ ուզում ենք ցանկանում ենք անել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Սասուն Միքայելյանին, որ մեծ համագործակցություն է սկսել բոլոր կազմակերպությունների հետ, հասարակական, հատկապես մեր Աֆղանստանի պատերազմի վետերանների հետ։ Մենք պետք է ոգով հզոր լինենք, ուժեղ լինենք, դուխիշ չընկնենք, ճիշտ է, շատ բարձերում սոցիալական, առողջական խնդիրներ ունենք, բայց հավատացեք, այս համախմբումը, այս ամենը մենք կարող ենք բոլոր հարցերը լուծել։ Սասուն Միքայելյանի գլխավորությամբ երկրպա կառավարականների վարչությունը ներգրավված տարբեր հասարակական կազմակերպություններ, որոնք ներկայացնում են տարբեր սոցիալական շերտի ներկայացուցիչներին, տարբեր պատերազմի մասնակիցներին։ Ընդհանուր նաև ապրիլյան մարտական գործողությունների մասնակիցների միությունը պարոն Միքայելյանի առաջարկով եւ մեր համաձայնությամբ մեր երկուստեք փոխադարձ կապով համագործակցում են արդեն մոտ կես տարի է։ Ու ես շնորհակալություն եմ հայտնել պարոն Միքայելյանին, որովհետև այս կես տարվա ընթացքում մենք միասին կարողացել ենք շատ տարբեր հարցեր բարձրացնել, շատ հարցերի փորձել ենք լուծումներ տալ, իհարկե խնդիրները շատ են, բայց փորձում ենք դրանց լուծումները տալ։ Ես ասել եմ յուրաքանչյուր հայտաբան նախ առաջին ազգի զինվորան, որ հետո պաշտոնյան, որ հետո ունացած Աստված ճանի, ինչ որ մեր երկրի սահմաններին, մեր ժողովրդին, մեր ընտանիքին մի բան սպառնա, մենք բոլորս ես ազգի զինվոր ենք, անկախ մեր դիրքից, մեր պաշտոնից, մեր ունեցած չունեցածից։ Այս մտքով առաջնորդվեք եւ այդ միտքն ես համախմբում, որտեղ մեր բոլորի համար հայրենիքն է կարևոր։ Հայրենիքը պատիվը հարգանքը արժանապատվությունը եւ մեր սահմանները։ Այսինքն այն ինչ որ դուք արեդրել եք մեր համար ստեղծ դրել, շարունակական պետք է մեր սերունդը կատարածի, այսինքն ավելացնել, ծզորացնել եւ այն միտքը որ կարող է գնալ դեպի ավելացնել, սիրով իրքի կատարածենք, այսինքն ձեր առաստերածը պահենք եւ ավելացնենք։ Կարծում եմ երկրապահ կամ օրականների ներկայությունը ընդունել համատություն քրիստոյան մեծ հոգեբանական ծառայություն։ Մեծ հոգեբանական, որովհետև պատերազմի ժամանակ 80-ականներից սկսած մինչև 90-ականների 4 տիպը ես ակտիվ խոզան եմ ասում պատերազմի փոքր ուժերով կատարեցիք շատ լուրջ ու հետաձգող խնդիրներ։ Եվ պարոն Միքայելյանն ասեց, հոգով մենք ազդեցինք, որտե մենք գիտենք ինչ եք պաշտպանում, ինչ եք ազատագրում եւ ինչի համար են գնում։ Եվ այն ժամանակ, որ տղաները գնում էին ու զոհում էին, նրանք չէին մտածում ուրիշ բանի մասին, նրանք մտածում էին, նրանք ամենասուրբ են, ամենասուրբ տղաներն են։ Մաքուր սրբությամբ, մաքուր հոգով իրանք գնացին ու կատարեցին այն, ինչի համար պիտի սրբակներ իրագործի իսկական հերոս։ Ժողովը նվիրված մարզային խորհրդի նշանակման վերաբերյալ հայտարարում է պատված։ Գիտական ոգին մեր մեզ սորավոր, մենք ասմեցին կաչոկատ մեր կամավոր, կշնամուն եմ գրթեր դարձան կանսացան, ազատեցին կարցախ, հողը սրպազան։ Մենք երկրապահ կամավոր,
սիրեինք ոչ մի թրիչ կիսուր չեր, ոչ մի գնդակ պետք է որ ձեզ չդիպչեր, արյուն թափվեց բանակ դարձալ կանդվեցիք, երբ իրա մեր անկախը զոր պայցիք. Մենք երկրաբաղ կալավոր ենք Հայաստան, մենք զորավար ու զինվոր ենք Հայաստան, երկում է մեր հաստատական պինգերի, ինչքան են որ դժվար լինի դիմացի, մենք երկրաբաղ կալավոր ենք Հայաստան, մենք զորավար ու զինվոր ենք Հայաստան, երկում է մեր հաստատական պինգերի, ինչքան են որ դժվար լինի դիմացի, ինչքան են որ դժվար լինի դիմացի.